Շնորհակալություն Հովանես Շահոկյան, Սպուտնիկ Արմենիա, պարոն նախագահ, վարչապետի պաշտոնական կատարող Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի երեկված ձայնագրությունը միանշանակ չընդունվեց, տարբեր մեկնաբանություններ եղան, ինձ հետաքրքիր ձեր կարծիքը ում օգնիներ դա և ինչ ուղղեր ձեր պարոնակում, շնորհակալություն։ Գիտեք ինչ, Նիկոլն էլ այդպես օրում մեջ այդպիսի բաներ է գցում, ինձ համար գարշելի է այդ երևույթը, երբ որ ընտրությունների ընթացքում չապացուցվող այդպիսի, ինչ ասեմ, մանիպուլյացիաներ ասեմ, այդպիսի կեղտոտ քարոշչություն է դա ընդամենը, բացարձակապես, դա իմ մեկնաբանելու բանը չի, հարցրեք Սերժին կամ Նիկոլին, զզվելի բան է ուղղակի, կոմպրոմատների բան է, պատերազմ է սկսվելու, բա դու ես ու այդ կոմպրոմատների 90%-ն էլ սուտ են, բացարձակ։ Բովանդակությունը զիբիլ է, ինչ իմ ասի խոսել,